Ձնապատ լեռներ ու կապույտ լճեր, երկինքներ որպես երազնի հոգու, երկինքներ որպես մանկական աչեր, մենակ էի ես, ինձ հետ էիր դու, երբ լսում էի մրմունջը լճի ու նայում էի թափանցիկ հեռուն, զարթնում էր իմ մեջ քո սուրբ անուրջի, կորուստ այն հին աստղային անհուն, կանչում էր կանչում ձյունոտ լեռներում մեկը կարոտի իրիկնամուտին, իսկ գիշերն իջնում ծածկում էր հեռուն, խառնելով հոգիս աստղային մութին։